Ժողովուրդ ջան, այն հարցին, թե արդյոք Օնո Մանուկյան ու Աղազ Մանուկյան ախպերներ են թե չէ, ուզում եմ սիրով պատասխանել։ Եվ էլի վիդեոպի ախպերս, կնի ես պատասխանեմ։ Մանու ջան, իմաստը որն է սկսել են, ենա պատասխանեմ են։ Չէ դե իմը, ոտենց, ես անիմաստ կայն եմ, հատես կամերան պայելես վրես, ես ես պրոստե կայն եմ։ Ինչ տարբերություն է։ Ես եմ ուզում պատասխանեմ։ Պատասխանեմ։ Հա, կնի։ Ուրեմն Ժողովուրդ ջան, մենք ախպերներ…